Ժողովրդյան բարեկեցես։ Ես որոշել եմ սկսել վիդեոշարք, որում փորձելու եմ պատասխանել ձեր բազմաթիվ հարցերին եւ փորձելու եմ պատմել բաներ, որոնք վստահ են ձեզ հետաքրքիր են, նաեւ ներկայացնելով իմ տեսլականները, ներկայացնելով իմ գաղափարները։ Ես խոստանում եմ լինել շատ ազնիվ եւ վստահորեն լինելու եմ շատ պարզ։ Եվ ես կուզենայի սկսել մեր առաջի զրույցը իմ հանդիպումից Արթուր Վանեցյանի հետ։ Ես հանդիպել եմ այն ժամանակվա ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանի հետ իր նախաձեռնությամբ Ռոմում փետրվարին 2019 թվականին։ Այդ հանդիպման մասին, եթե հիշում եք, Արթուր Վանեցյանը հայտարարեց, որ ինքը այո հանդիպել է Միքայել Մինասյանի հետ Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ։ Դեպքերը հետևյալն են։ Արթուր Վանեցյանին զանգարեց, իդեպ ես Արթուր Վանեցյանին շատ լավ ճանաչում էի, երբեք չեմ եղել մտերիմ, երբեք չենք եղել ընկեր։ Արթուր Վանեցյան զանգարեց, ասաց, որ ես գիտեմ, որ դու Ռոմում ես, ես արդեն 2 թե 3 ամիսա դեսպան չէի, բայց բնակվում էի այն ժամանակ Ռոմում, ասաց, ես ուզում եմ քո քեզ հետ հանդիպեմ։ Ես իմ հարցին, թե որն է թեման, ասաց, Նիկոլ Փաշան ունի մեսիջ քեզ։ Ես ասացի, շատ լավ։ Ինքը եկավ, մենք հանդիպեցինք հյուրանոց Դերուսիում, Ռոմի կենտրոնում, սրճարանում, եւ ինքը ներկայացավ, ասեց, ես այստեղ եմ որպես Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն եւ իրավասու եմ խոսել Նիկոլ Փաշինյանի անունից։ Ասացի, խնդրեմ։ Ասաց, որ մենք ունենք քեզ առաջարկ, մեր առաջարկը հետեւյալն է. դու մուծում ես սիմվոլիկ գումար, կքննարկենք ոնց կքննարկենք, որ անշուշտ ինչ որ մի հիմնադրամ կամ ինչ որ պետական հիմնադրամ, մենք ես չեմ հարցրել ինքը չի հստակ ձևակերպել, ինչ որ մի սիմվոլիկ գումար, եւ դրանից հետո դու չես գալի Հայաստան երբեք, գոնե թե առաջի տարիների ընթացքում բոլոր այն մարդիկ, որոնք այս կամ այն ձևով առնչվում են քեզ հետ, լսում են քո խոսքը, դու իրենց համար կարևոր ես, կամ ձևակերպումները շատ ընդհանուր էին, իրենք դադարում են պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ, դու դառնում ես ապակաղաքական մարդ, շարունակում ես ապրել երջանիկ, քո կյանքով Հայաստանից դուր, բայց այդ վայրկյանից, երբ մենք պայմանավորվում ենք, բոլոր քրեական ուրեմն գործընթացները միանգամից դադարեցվում են, բոլոր քրեական հետապնդումները դադարեցվում են, խոսքը գնում է հորս մասին, ընկերներիս մասին, եւ մենք միանգամից դառնում ենք իրար չճանաչող լավ բարեկամներ։ Շատ լավ։ Ժողովուրդ, ես ուզում եմ ձեզ պատմեմ, թե ինչու եմ ես մերժել Նիկոլ Փաշինյանին եւ Արթուր Վանեցյանին։ Իդեպ Արթուր Վանեցյանը սուրհանդակն էր, ես մերժել եմ Նիկոլ Փաշինյանին։ Ես մերժել եմ Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ ես ինձ չէի կարող ներել եւ չէի կարող ապրել լավ, երբ իմ ժողովուրդը եւ իմ հայրենիքը այս վիճակում է, որովհետեւ ես ի տարբերություն շատերի ոչ թե կանխատեսել եմ, ես գրել եմ եւ ասել եմ, որ մեզ սպասում է մեծ աղետ։ Ես երբեք չեմ կարող պայմանավորվել մարդկանց հետ, ում անկեղծ համարել եմ եւ համարում եմ, եւ հիմա վստահ եմ, որ նաեւ դուք ունեք դրա պատճառները եւ հասկանում եք, պարզապես ստախոս, պարզապես անպատասխանատու ժողովրդի դավաճան եւ ցավոք սրտի, պետք է արդեն ավելացնեմ, պետության թշնամու, որովհետև այն, ինչ այսօր կատարվում է Հայաստանի Հանրապետությունում հայ ժողովրդի հետ եւ Հայաստանի Հանրապետության շուրջ, դա պարզապես պետական դավաճանություն է, ես ուրիշ բառ չունեմ ասելու։ Կարող էի ես ապրել երջանիկ եւ լավ, միանշանակ այո։ Ես կարող էի եւ կարող եմ։ Ես ունեցել եմ Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանի իմ պաշտոնը մքելուց հետո 2018 թվականի նոյեմբերին, դրանից հետո ունեցել եմ բազմաթիվ առաջարկներ աշխատանքի միջազգային կառույցներում, միջազգային կորպորացիաներում եւ մասնավոր ընկերություններում,
Եվ նաև ուրիշ պետությունների, կառավարությունների կողմից։ Ես դրանք մերժել եմ։ Ես դրանք մերժել եմ, որովհետև ես չէի կարող եւ չեմ կարող նստել եւ նայել, թե ոնց է կործանվում իմ պետությունը եւ իմ ժողովուրդը։ Ես մերժել եմ Նիկոլ Փաշինյանին, իմանալով այն ճանապարհը, այն ուղին, որին սպասում է։ Ես սկսել եմ իմ պայքարը հյուրանոցում, մերժելով Նիկոլ Փաշինյանին, իմանալով, որ քրեական գործերը շատանալու են, իմանալով, որ քրեական գործերը խորանալու են, բայց ժողովուրդ, իմանալով եւ վստահ եղնելով, որ ոչինչ չեն գտնելու, որովհետեւ ոչինչ չկա, ուզում եմ ես հստակ արձանագրենք, որ 2 տարի անց հեղափոխությունից, չնայած ամբողջ ուժային կառույցները, ազգային անվտանգությունը, ՊԵԿ-ը, դատախազությունը, ոստիկանությունը, հատուկ քնչական ծառայությունը, բոլոր քնչական մարմինները ուղնու ծուծով ուսումնասիրել են ամբողջ իմ գործնեությունը, բացահայտելով այնպիսի փաստեր, որոնց մասին ես մոռացել եի շատ անկեղծ, այնպիսի մարդկանց են հարցակնել, որոնց ես տեսել եմ վերջի անգամ կամ լսել եմ 15 տարի առաջ։ Եվ այսօր կամ իրավիճակ, որ դե չնայած պետության ղեկավարի, Հայաստանի Հանրապետության վարչապետի բազմաթիվ հայտարարությունների, որ ես սեփականաշնորհել եմ ռազմավարական օբյեկտներ, որ այսպես, որ այդպես, թալանը, միլիարդները, այդ սա ամեն ինչը, մի կողմ կրկնում եմ, չկա մի փաստ, որևէ մի թալանի, որևէ մի գործարքի, որ ուղիղ ապացուցում է, որ ես ֆալանջի եմ եւ այլն, այդ սա նախադասությունները դուք գիտեք։ Ես ուզում եմ հստակ ձեզ ասել, նայելով ձեր աչքերի մեջ, որ ես երբեք չեմ գողացել, չեմ թալանել եւ չեմ ձեռքերս մցրել Հայաստանի Հանրապետության բյուջեի մեջ։ Ես ոչինչ չեմ արել, որի համար ես պետք է ամաչեմ։ Ավելին ասեմ, ես այստեղ չեմ, որովհետեւ ես մեղավոր եմ, որ ես այստեղ չեմ, որովհետեւ ես ուզում եմ իշխեմ, ես ուզում եմ ղեկավարեմ, ես ուզում եմ լինել լիդեր, Հայաստանի Հանրապետության ղեկավարի թագը խաչ է։ Ես գիտեմ, որ այսօրվա ղեկավարները չեն հասկանում դա։ Իմ միակ դրդապատճառը ծառայելն է Հայաստանի ժողովրդին, դնելով իմ գիտելիքը, իմ կարողությունը, իմ կապերը, իմ շրջապատը, ամբողջ ինձ, իմ ապագան, իմ կյանքը, մի պետություն, մի ամբողջ պետական ապարատ փոխանակ զբաղվի մարդկանց փրկելով, մարդկանց օգնելով, հասնելով, զբաղված է կապիկությունով եւ չստացած ռեպրեսիաներով։ Վերջ։ Մնացած մարդիկ ինձ ուզում է թողնել, լուսը կանջատեն, կզանգենք։ Լայվերով եւ շոուներով կզանգենք, կզանգենք, ասենք դուք լավ եք ապրում, դուք չի գիտեք, դուք իսկականից լավ եք ապրում։ Իսկ եթե վատ եք ապրում, դա դեր արդեն մեղավորները գիտեք։ Եվ վերջում, ես դիմում եմ կոչով բոլորին, ովքեր այսօր աշխատում են Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններում եւ դատական համակարգում։ Ամեն ինչ ֆիքսվում է, եւ խնդրում եմ ձեզ, հավատացեք, որ հետո, երբ սկսեն ձեզ դատել, դուք չեք կարողանալու ասել, որ դուք կատարում էիք հրամաններ, իսկ այդ օրը վստահեցնում եմ շատ մոտ է։ Աստված պահապան մեզ եւ մեր ժողովրդին։ Ստեսություն ձեզ։